Ռուսաստանում աշխատող Հայաստանի քաղաքացի Հրաչյա Հարությունյանին Տվերի դատարանի դահլիճ են տարել կանացի գունավոր խալաթով, չսափրված։ 46-ամյա տղամարդը մեղադրվում է Մոսկվայում հուլիսի 13-ին տեղի ունեցած խոշոր ավտովթարի համար։ Նա իր բեռնատարով ավտոբուսի էր բախվել, ինչի հետևանքով 18 մարդ էր մահացել։ Վթարից հետո նա գտնվում էր Բոտկինի հիվանդանոցում հակաստրեսային դեղերով թմրեցված վիճակում։ Հետաքննության պահանջով բժիշկները կրկին դեղամիջոցների օգնությամբ նրան արթնացրել էին և դատարան տարել։ Տեսանյութից երևում է, որ բոլոր հարցերին նա պատասխանում է գլուխը տարուբերելով ու փորձում է զսպել արցունքները։ Մինչդեռ ռուսական որոշ լրատվամիջոցներ գրում են, որ բոլոր հարցերին ի պատասխան Հարությունյանը իրենց խոսքով բառաչում էր։ Դատարանը նրա նկատմամբ մեղադրանք է առաջադրել երկուսից ավելի մարդկանց մահվան պատճառ դարձած ճանապարհային երթևեկության կանոնները խախտելու համար։ Հարությունյանն իր մեղքը չի ընդունում։ Մեղավոր ճանաչվելու դեպքում նա կարող է 7 տարվա ազատազրկման դատապարտվել։ Հարությունյանի նկատմամբ դատարանում ցուցաբերված նվաստացուցիչ վերաբերմունքը Հայաստանում առաջացրել է հանրային լայն քննարկումներ ու զայրույթ։ Արտգործնախարարությունը դեռևս բավարարվել է Facebook-յան իր էջում արված գրառումով։ Մոսկվայում Հայաստանի դեսպանատունը մշտական կապի մեջ է Հարությունյանի դատապաշտպանների հետ, վերջինին հնարավոր օժանդակություն ցուցաբերելու համար։ Հարությունյանն այժմ հիվանդանոցում է և քննիչների հավաստմամբ հագուստի կարիք չկա։ Արտգործնախարարությունը միևնույն ժամանակ հայտնել է, որ Մոսկվայում Հայաստանի դեսպանության ներկայացուցիչները հանդիպում են ունեցել Ռուսաստանի արտգործնախարարության Մոսկվայի գլխավոր վարչության ղեկավարության հետ։ Ներկայացվել են դեսպանության նկատառումները գործի օբյեկտիվ քննությունն ապահովելու վերաբերյալ։ Ոստիկանության ներկայացուցիչներին է փոխանցվել նաև Մոսկվայի ոստիկանապետին ուղված Հայաստանի դեսպանի նույն ապովանդակնամակը։ Ավելի վաղ դիմում խնդրանքով Ռուսաստանի գործընկերոջներ դիմել նաև Հայաստանի մարդու իրավունքների պաշտպան Կարեն Անդրեասյանը։ Դիմումում խոսվում է վթարված բեռնատարի վարորդ Հրաչյա Հարությունյանի արժանապատվության և իրավունքների պաշտպանության մասին։ Ռուսաստանի Դաշնության սահմանադրությունը նախատեսում է, որ մարդու արժանապատվությունը հարգվում և պաշտպանվում է պետության կողմից, և ոչինչ չի կարող այն նսեմացնելու հիմք հանդիսանալ։ Անձի արժանապատվության պաշտպանությունը երաշխավորված է նաև մարդու իրավունքների և հիմնարար ազատությունների պաշտպանության մասին կոնվենցիայի 3-րդ հոդվածով։ Պետական մարմինների պաշտոնատար անձանց կողմից անձի պատիվն ու արժանապատվությունը որևէ կերպ նվաստացնող գործողություններն անկախ ազգությունից, ռասայից, լեզվից, ցագումից, բնակության վայրից և այլ հանգամանքներից անթույլատրելի են։ Առնելով այն հանգամանքը, որ միջադեպը տեղի է ունեցել ձեր իրավասության ներքո գտնվող տարածքում, խնդրում եմ ուսումնասիրել Հարությունյանի նկատմամբ նվաստացնող վերաբերմունքի ու վերջինիս նման տեսքով դատարան բերման ենթարկելու պատճառները։ Տեղի ունեցածը մեկնաբանել է Հարությունյանի դատապաշտպանը։ Էրիկ Չաբանովն ասել է, թե իր պաշտպանյալը կանացի խալաթով է հայտնվել դատարանի նիստին բացառապես այն պատճառով, որ ոչ մի ուրիշ հագուստ չի ճարվել։ Նա նաև նշել է, թե Հարությունյանին նսեմացնելու մտադրություն բժիշկները չեն ունեցել։ Չաբանովը սակայն հավելել է, որ բուժաշխատողները կարող էին կապվել իր հետ, որպեսզի նա հագուստ բերեր մեղադրյալին, ինչը սակայն չեն արել։ Ոչ պակաս ուշագրավեն ռուսական մամուլում կատարվածի առնչությամբ տեղ գտած մեկնաբանությունները։ Նախ այս երկրին հատուկ տոնով շրջանառվել վարորդի օտարերկրացի լինելու հանգամանքը։ Մեղադրվեց Հարությունյանը մեքենան անօրինական և անսարք վիճակում վարելու համար։ Հետո լրատվական այլ միջոցներ առաջ քաշեցին վթարի առաջացման այլ պատճառներ նույնպես։ Բանն այն է, որ այս խաչմերուկում վթարներ հաճախակի են եղել։ Մշտապես խնդրանքներ ու պահանջներ են եղել այս վայրում լուսակիր տեղադրելու առնչությամբ։ Բնակչության բոլոր ջանքերն ապարդյուն են անցել, իսկ արդեն կարգադրություն է արված խաչմերուկում լուսակիր կտեղադրվի։ Բացի այդ, այստեղ կսահմանափակվի բեռնատարների երթևեկությունը։ Վթարին և մամուլում դրա արձագանքներին անդրադարձել է Էխո Մոսկվի ռադիոկայանի սյունակագիր Արկադի Բաբչենկոն, ով իր զարմանքն է հայտնել շրջանառվող օտարերկրացի վարորդ արտահայտության առիթով։ Ես կցանկանայի պարոն քաղաքապետին հարցնել, ով է վարձել այդ օտարերկրացի վարորդին, նրան նստեցրել անսար կարգելակներով բեռնատարի ղեկին, ով է արտոնագրել այդ ընկերությունը, որն աշխատանքի է ընդունել օտարերկրացի աշխատողի, ով է թողել, որպեսզի առանց համարանիշերի մեքենան դուրս գա մայրուղի, շարունակում է հարցադրումները լրագրողը և հավելում, միշտ չէ, որ ամեն ինչում ազգությամբ կովկասցիներն են մեղավոր։ Այդ դեպքում ով է մեղավորը, քննությունը դեռ պարզում է, ասել է Բաբչենկոն։ Կայանե Ավետիսյան, Երկիրն այսօր։